Կոնգրեսը ԺԿ Դաշինքը խաղաղության ծրագիրն այս անգամ ներկայացրեց գյումրեցիներին։ Շիրակի մարզում Դաշինքի առաջադրած պատգամավորի վարկանիշային թեկնածու Մուրադ Գրիգորյանի կարծիքով իրենց քարոզարշավը տարբերվում է մյուս ուժերի քարոզարշավից, քանի որ Դաշինքի գերխնդիրը ոչ թե խորհրդարան անցնելն է, այլ խաղաղության հաստատումն ու երկրի անվտանգությունը։ Մենք քարոզարշավը դիտում ենք ոչ որպես ազգային ժողովի պատգամավորի ընտրություն, մանդատ ունենալու գերխնդիր, այլ երկրի հետագա ճակատագիրը բախտը կանխորոշող, այս ընտրություններով պայմանավորված մեր պետության անվտանգության, ապահովության։ Լևոն Զուրաբյանի խոսքով ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը տարբեր խոստումներ են տալիս սկսած աշխատատեղերի ստեղծումից մինչև թոշակների բարձրացում։ Ընտրողների հարցին, թե ի վերջո ում ընտրել, Զուրաբյանը պատասխանեց. Ընտրեք ոչ թե խոստումների մինչև, ընտրեք ոչ թե նրան, ով ձեզ ավելի շատ խոստում է տալիս, այլ ընտրեք նրան, ով այդ խոստման իրականացման համար լուծում է տալիս ձեզ։ Կարևորելով համապետական ընտրությունները, Ստեփան Դեմիրճյանը հայտարարեց, որ չպետք է թույլ տալ, որ նոր ձևավորվող խորհրդարանում պատահական մարդիկ հայտնվեն։ Ըստ նրա, պետք է ընտրվեն պետական մտածելակերպ ու պատասխանատվության զգացում ունեցող մարդիկ, որոնք էլ կձևավորեն վստահություն վայելող իշխանություն։ Լիանա Ներսիսյան, ԺԱՄԸ լրատվական,